Արդեն 3-րդ տարին է նկարիչների միության դահլիճում բացվում է Սիրո Արագահաս բարեխոս Սուրբ Սարգսի տոնին նվիրված հանրապետական ցուցահանդես մրցույթ, որը կազմակերպում են Արարատյան հայրապետական թեմն ու նկարիչների միությունը։ Գեղանկարների գրաֆիկայի քանդակների հեղինակները մինչև 35 տարեկան երիտասարդներն են։ Ներկայացված էր մոտ 300 ստեղծագործություն, իսկ մեր ցուցասրահում, ինչքան էլ նա մեծ եւ լինի, տեղավորվում է ոչ ավել քան 100-ը, այսօր ներկայացված է 130 աշխատանք, մոտ 100 հեղինակի, հիմնականում նրանք նկարիչների միության անդամներ են կամ նկարիչներ, որոնք ունեն բարձրագույն կրթություն եւ կան մի քանի ուսանողներ նույնպես։ Ժյուրին կարողացավ մի կերպ ընտրել լավագույնները իրենց կարծիքով, չնայած ես ափսոսում եմ, որ զգալի աշխատանքները մնացին չցուցադրված։ Թեման սերն է, սեր միմյանց երեխայի ծնողի հայրենիքի նկատմամբ։ Ըստ նկարիչների միության նախագահի, սերը լայն հասկացություն է, բայց բուն տոնին նվիրված աշխատանքները քիչ էին։ Այդ պատճառով ընտրություն կատարելիս հաշվի են առել գործի գեղարվեստական արժանիքները։ Այս տարի երիտասարդներն ավելի ոգևորված ու հետաքրքրված են։ Նրանք գիտեն, որ Սուրբ Սարգիսը երիտասարդների բարեխոսն է, սիրո համար ճանապարհ հարթողը։ Երևի երիտասարդների ամենասիրված ցուցահանդեսն է, որ ամեն տարի պարբերաբար մասնակցում ես, արդեն 3-րդ տարին է։ Այստեղ ես ներկայացրել եմ Կոմիտասին եւ փոքրիկ դաշնակահարում, որոնց մեջ կարծում եմ մեծ սեր կա։ Իսկ սերը միակ բանն է, որ ապրեսնում է մարդուն։ Սերը հենց այդ դեզերքն է, այդ ներդաշնակությունն է, այդ ամեն ինչն է սերը։ Արթուր Հովանիսյանը երկրորդ անգամ է մասնակցում ցուցահանդեսին։ Ներկայացրել է Աստղալից գիշեր եւ Լեռներում աշխատանքները։ Աննա Հակոբյանի Փետրվար եւ Պանդորա գրաֆիկաներն անցյալ տարի են ստեղծվել։ Նկարչուհին հատուկ իր ստեղծած կերպարների նման էր հագնվել։ Պանդորան միֆիկ պերսոնաժ է, որի ընտրվել էր մի տուփ, որի մեջ դրված էին բոլոր, տեղադրված էին բոլոր մարդկային արատները եւ չէր կարելի այդ տուփը բացել, սակայն նա այն բացում է եւ այդ բոլոր արատները չարությունը թափում է ոնց որ աշխարի վրա։ Իմ կերպարի մոտ դա ավելի շուտ անձնական է, նա գուցե հեռախոսազանգից հետո կամ ինչ-որ մի իրադարձությունից հետո իր մեջ կուտակված, ոնց որ դացասական էմոցիաները դուրս են գալիս միջատների տեսքով։ Սերը ոչ միայն մարդկանց է հատուկ, այլև կենդանիներին, ասում է նկարիչ Աբգար Խաչատրյանը։ Սեր կտավը կենդանիներին նվիրված շարքից է։ Նույնիսկ կենդանիներն ավելի շատ են սիրում, իրանք սիրում են մարդկանց, իսկ մարդիկ չեն սիրում կենդանիներին։ Սուրբ Սարգսի տոնին նվիրված հանրապետական 3-րդ ցուցահանդես մրցույթի արդյունքները կամփոփվեն հաջորդ շաբաթ։ Նկարիչների միությունը սահմանել է 10 մրցանակ։ Հաղթողներին կտրվի ստեղծագործելու հնարավորություն Սևանի և Ծաղկաձորի նկարիչների տներում։